1970 թվականին Նուրիջանյանը կերտում է իր մյուս Հայկ Նահապետի քանդակը։ Քանդակի բնորդը եղել է հայտնի բալետմեյստեր Մաքսիմ Մարտիրոսյանը։ Հայկը եղել է հայ ժողովրդի անվանադիր նախնին։ Ըստ ավանդության, Բաբելոնյան աշտարակաշինությունից հետո Բելը փորձել է բոլոր հսկաներին իրեն հպատակեցնել, սակայն Հայկն ըմբոստացել է Տիտանյան Բելի դեմ և իր ընտանիքով եկել ու հաստատվել է Արարատի երկրում։ Բելը պատգամավոր է ուղարկել, Հայկից պահանջելով հնազանդվել իրեն, գալ և իր մոտ ապրել, սակայն մեր ազատատենչ նախնին չի համաձայնել և կռվի ժամանակ նետահարել է Տիտանյան հսկային։ Հաբեթոսյան Գեղագանգուր Հայկը քանդակված է հայկական դիմագծերով, հուշկու բազուկներով, մեծ աղեղով։ Նուրիջանյանի Հայկը ասես թե ոչնչով չի տարբերվում Խորենացու Հայկից։ Թվում է, թե սա հենց այն Հայկն է, ով կռվել է Բելի դեմ, հենց այդ պահն է, որ պետք է նետահարի Բելին։ Կարծես մի ազգի ողջ պատմություն է իր հետ բերում այս քանդակը, որի 40 տարին դեռ նոր է լրացել։